դարմու մերջին գիրագին 2020 թվականը մենք ունեցանք շատ գործներ ազգովին, համայնքով, ընտանիքերով, որոնց որ մեկը անցած շաբաթվողին հանձնվեց մեր սերի երելի քույրեն Հասմիկ քույրը, մեր ասեղնագործության դասատուն, որ այս եկեղեցու մեջ իր մեծ գումար դրած էր 25 տարի է սիրահարված ծառայում էր ինքը իր աղջիկը Շուշանը դարձյալ գնաց. Եվ եթե հետ նայինք, տեսնենք թե ինչ մարդիկ անցյալ տարվա մեջ գործընծուցինք. Պատերազմի պատճառով, հիվանդության պատճառով, եւ երբեմն միասին հիվանդություն եւ պատերազմ, երբեմն հիվանդություն եւ COVID, երբեմն միայն COVID, 60 հոգիներ, ծանոթներ, օրը գնացին, եւ եթե մենք այսօր կանք, ասիկա շնորհք է եւ ողորմություն է։ Ամեն։ Մենք հարց գիտանք, դեր ինչու ինձի բահում ես։ Ոչ թե ինչու իրենք գնացին, ապա ինչու ես չգնացի։ Մեր հարցատումն է շիրակ դիրակ յանքի մեջ։ Դե ինչու մեզի բահազ է։ Եվ աստո պարկ եմ բալիս, ամեն մեկերը, որ այսօր տեսնում եմ, կամ լսում եք այս պատկանը, այդ հարցը պետք է տաք դիրոջը, ինչու ոչ ես։ Այնտեղ շողերի ու կամ էր կյանքի մտածելակարգը և ընթացակարգը ասկե վերջ։ 2020-ը վերջանում, վերջին գիրագին։ Ինչու մենք կանք։ Եվ ձանոտներիս մեկ, եթե այսօր քեզի արի տվել, որ իմանաս, որ դու միայն 6 ամիս կյանք ունիս, ինչպես կարելիս։ Երկու շաբաթ առաջ, իմ դոկտորական տեզի, ինչ կսեք, մենտոր, ռեկավարը, դոկտոր Թիմ Քաֆմանը, որ Ամերիկայում իմ ուսումնական տեզիս պատասխանատուն էր և պասախոս էր, մենա նամակ էր գրած, որ ասում էր, Լևոն չենք էր դեյագես, իմ մեջս մեր նատմելի չէ դեղի ունենում, 20 տարի մարդուն չեմ խոսած, պատահելեց ես մարդկանց 20 տարի չէ խոսած, 10 տարին եմ զանք է կարգիս, իմ ազյատ վիճակներից էր, որ իմ ուղագի շպման առաջնորդից էր, իմ կիրությունը սվորգա ուսումս ինքն է ձի հրահրում, կնա դոկտորական տեզի պաշպան է, ըրավ Բոստոնում էր ինք այրադը, կարծի իր կաչալությամբ սորվեցա և պարկ աստծո գիտություն ամպարեցի ասվազապանության մեջ, բա չէ ինք խոսում այս շատ տարիները։ Միմնան իմել է կալիս, իմելում ասում է, չեն գիտես փոփոխություններ կա իմ կյանքի մեջ, եթե հարմար արիթմը լա, ժամատրվին խոսել։ Գիտեք, ամերիկացին ամեն բան մանրամասնության ես են սիրով ասին, ինչ որ գարջ ասաց անցյալ շաբաթ, մեկ շաբաթ առաջ սավիրեր, որ իմ Արիզոնայի մեր նամակ գրեցին, ինչ խոսանք, խոսեց ընդեսը, 20 տարի մի մուջ տեսնած ինչպես կփոխվի, այդ փոփոխտյով բարձ ընդանում տեմք և այլ լավ է, գարջ ասաց իր զրույցը, սա գիտես ես ուղեղի կենսեր ունեմ, եթե բժիշկները 6 ամիս են լալիս։ Եթե քիմիան են, դերևս մի քանի ամիս ավելի կյանքս կգտնա, բայց որոշ ծավերը միացնեմ, պարզապես բաժնեցում է, ամերիկայի մեջ չեն տակցում էր, բժիշկները գասեն։ Եվ սա զանգիս խոսակցության նպատակս, ուզում եմ հին հիշողություններ հիշեմ։ Եվ ինձ համարսատուն իմ կյանքից մեջ կարևոր տեր ունեցած ես իսրին Հայաստան հրավիրանց էի տասախոսություն է դրավ, մեր Տիրիջանի ճամբարները, երբ որ մենք նոր ժամանակ ես կսաղաց էինք հայրավոր բատաններ ավետարակչություն էին անում դիրոշտին ընդրում ուրախ
Անոր համար ինք ուրախ եմ, որ ես իրեն աշակերտը նատով կործազվում եմ Աստծո պաշտի մեջ, իմ հայրենիքիս մեջ, եվ անոր համար խոսքը հիշեցի ապագան զրույցներ, եվ սավ իմ վերջին 6 ամսվա այս կյանքիս ընթացքում իմ ծանգությունս է, անոր համար ասաստ փոլորիս է, եթե 6 ամիս կյանքումից կամ 3 ամիս չեմ գիտեր, մեկ ամիս, ինչ տարբեր բան գնեիս, Բադաները երեխանը նույն արձեզի է, չորի որ բադաները կյանքը հավերժան է, նվերը, կյանքը բոլորը դաման նվերը նվաց, ես չեմ որ անում, 55 տարական այստեղ 12 տարական էլի բադանիմը հողին հանցնեցի ես, էլի արյան կանցերով եմ այս եցին մեջ, նորեկած էի, այսա 12 տարական բադանով, Թիմ Քաֆմանի ձրակիրն էր, ասեց ասեց մնացած 6 ամսվա մեջ ես ուզեմ հարաբերություններս ետ վերականգնեմ, մարդկանց հետ երիշողությունները ապրիմ և իրենց հետ ուրախանամ և պարտամ Աստծով։ Դավիթ Բարքարեն 39-րդ գլուխի Սամոսի մեջ հրաձ է, Ցուցուր ինձ օդեր իմ վերջս եմ օրենուշ չապը որ չապ է, որպես գիտան թե ինչպես անցավորեմ, ահա իմ օրենուշ ձեր չապ տրիր ու իմ այն գյանքս ոչ ինչի պես եք ու արջևըտ, իրավ ամեն մարդ թե եվ հաստատված ըլա, բայց փոլորովին ունայնություն է, ամեն Ովքեր համաց այն է, որ ունայլություն է, ամեն։ Հեկոս ինչ ամեն պան գնիք մենք հաստատվելու, բայց ամեն պան ունայլություն է։ Արդարեն մարդը ստվերի պես կբտտի, արդարեն պուջ դեղը անակիս կլակիտիս է, բայց չկին է դե ով իդարն է զամ։ Ինչ ապ մարդիկ կենոն դեն իրար հետ ժաղանկության բաճալով, իզ մերը որ գմերնի գերտա, ոչ ադիտեր, որ իրեն մեջ մնացան դր ժաղակորդները ինչ միջակներում մեջ է, ում պայում իտասնի։ Ձիզահում ենք, իրական ինչ է, իսա ոչ կյանքը, մարդ աշխատում Ատար էր մարդ դստվերի պեսք բտտի, ատար էր պուջ դեղ անակի սկլլա գտիս է, պայց չի գիտեր, թե ով մի դարնի զանրադոր, որ այս ամեմ էր ինդեն հաստովը, այսօր մեր կարոզ է, ինգնակմնության կարոզ է, ինչ ես անութուն, հիմա, ինչ կարեցիր աս մեկ տարվա մեջ, անգերներով ինչ պանրկամուր չէ ուզեր անել, որ արեցիս, եվ իմա մի շապալ նոր դարվի դսկսին, կյանքը շարոնակում է, սիքվե։ Ինչ պետք է պոխվի, դարվում վերջվա այս բատկամը։ Ձեզ այն զոգյոր բժիշկի գերտան, կամ թրեյինների ջիմ գերտան, մարզասրահներ, մարզասրահները որ երտաս, ոտեղ թրեյներներ կան, ոսը պժիք, երտաս թրեյներ կեզ առաջին աման կսեմ եկատ գշրվինք, հետ ուզում ես մարզվիս, առաջին պարգսեր գշիրկիտ կնայել, գշիրկիտ ծույցը Հիմա ինչ կուզես զլալ, նշանագետ են դնում, եվ անգև էրջ ամեն երտալուտ ապտատար, ես գերտամ, առաջին հանգ երտամը գրշին, երդ մար փորս ներս կկաշեն, որ տետ է վզգավանց, դեղանց ես փորդ ներս կաշեն կաղտես, որ տոն մի ավերես, �
İkna kömütüm. Pezişkiyatas nören, nün panime pezişke. Ame panayla vec kezi gise hima kınlı vetsa. Hima ame megeniz inkna kömütüm enge anum. Ayasaka boşta fizikagan, hava mer gyanke kömütüm. Okey var. İver çoğu marmine, bernece hokin marmine, marmin hokin şus ne mar, hokin habilere gara, hokin ekmeng, pun hoki yeng, boşta marmineng. Hokiye bor de sagedok inç pesek pokum, hokiye bor kümdükyan meç. Hokiye bor, inknakın hadum. Fizikaganın hamar gan şart çaporoş içler. Bu arası bu fizikagan ne içbe, zayıs olma hemen kalmak. Ben çevrültü ne yapayım. Şart bana fizikagan hamar gırna gerek. Pet hokevor inç o beş çabuğum. En son hokevor çapan işlerim nasıl bir tozum. İçbe ise menk fil, aroç hokevor abes. Ուրիշ շմարդություն որ ուզեմ ասո շուտ խոսալ, գյանքը որ մենք ապրում ենք, մեծ բաները փաղացած չէ։ Գյանքը փաղացած այդ բզիկ-բզիկ բաները, որ կոկովիտն էս մեծ գերեմ։ Հդրում աս բզիկ բաներում դա կնտկծեք, փոքր բաները, ոչ թե մեծ բաները։ Մեր գյանքը փոքր բաներու հավաքականությունն է։ Bızdik, bızdik. Az bızdik nere? Örnek, Robin, Varyanı, Camı, Oru, Şapadı, Amisi, merak etmeyin, Amisi o çek olsun men. Men ki Robin, kalbi sen kalsın men. Şey var, demek de lazım. Kalbim Robin, uşatsa demek Robin, yerli Robin. Min cam, Hospital'dan mek jam, mek jam bir dans katsınım. Asiş panem bir dinayım başlıyor. Onun poker poker panere med gelke apok çanlı mı? Yev mek amirim boruşum nereden gayatsınım? Ays jamerum mek. Anıra matavit markaren asume Աստծուն, ծծուն ինձ ով դեր իմ վերջս եւ օրերուս չափը ոչ ադե, որպեսի գիտնամ ոնց շապոր, ինչ շապոր անցավոր եմ։ Մեկ բարին անցավ։ Եթե մեկ բարին իմ ամենք մասերը գտրենք 2020-ը, փաժնեք։ Աղջիկ, երտակ թուղթ բարնեք, մալի դարնեք եւ կրեք ձեր Şapadaga մեկ տարվա գդրվածքով ծեր ինչեր բրիկ այս մեկ տարվա մեջ։ Եթե փորձա նայիք, ինչ ծույց պիտի դա։ Մարկարեն ասում է, դեր իմ վերջերի օրերս չապը որ չապ է, ծուցուր ինձի, որպես գիտան որ չապ անձավոր եմ։ David Makaren yerek paner, düşmardütünler kırımı yanki het kapbat. Yanki düşmardütünler. Or hacak menk moranu menk. Araçını, araçı düşmardütün yanki het kapbat mer yer bazar kıstani bir amın tarla bez kamar kıstan megin. Araçı düşmardütün yankı antoriger. Polos amatsaydı bu araz gyanke gönüm be. Men çek galiba bu gyanke geçsinler. Çes gira. Gyanke antsoğ iki. Aynı soru mitagan aşağım koçum en gyank zayrahe sahmana pagütünler unin. Mikani dastak derner unen bor vatnum en antsyalı bırgıdelu vra yeber abeli arakütyan fen hılcum. Այս անցողիկ գանկի մեջ այս մեկտարվա մեջ ինչ արեցինք անցողիկ գանկի մեջ որ գնում է ինչ արեցինք երկրորդ
ճշմարտությունը կանքի մասին այս կանքը չէ որ քոյիտ ունի մենք ունենք ուրիշ կյանք այս կյանքը որ մենք ապրում ենք նախապատրաստություն է այլ կյանքի ուրիշ կյանքի հավիտենական կյանք մեր ժամանակին աս երկրի վրա հիմքն է այն ամենին ինչպիսի մենք գրինենք ինչ իմանանք եւ կհանդիպենք հավիտենական կյանքի նախապատրաստության ընթացքում ովքեր որ քերեսմաներ գետան գտեսնան գիտեք որ քերեսմաները կյանքի վերջը չեն ադեմիկ հավատում ենք հավիտենական կյանքի Ana korkuyor ve renk silenler korsun için ayıs darvan meç. Tohumel azem bu. Eskiyan ki kerezmanı hani an havat ne numara bu havat çünkü ne rastbat ama bari aşkarik zamana kadar vore vore neyim korsun tutsin. Patila gantiyan meç mahatsatı fizika gani hoğeyin hoğ tarmas ve yetkisin kavandan alayistere de arsene Մենք խոսում ենք մարմինի մասին։ Որը մարմինն է հողը։ Աստված որ մեզ ստեղծեց, հողերը ստեղծեց։ Բայց հողերը ստեղծել է մեջ ինչ է Աստված։ Փոչեց Իեսուսը իր նպաստը։ Աչունչը։ Աչունչը չի մեռնել։ Եվ աչու մենք աչունչն ենք։ Եթե Լևոն Բարդակչյանը ասեք, Լևոն ֆիզիկականը, բայց Լևոն նին հոգին Աստվածի պատկերացի որ ես չձմբած, Աստվածքի ձեր ինձի հոգիս է որ գարտ։ Եթե ես ձմբա մարմին ունեցա, բարձրացես մարմին, բայց ես հոգևորապես քոյիտ ունի։ Անա կոր Աստված հոգիով մեզի, հոգիով է, հոգին չի մեր, ադոր մարմին հոգին հավիտենական է, եւ ադոր ապացույցը Քրիստոսի հարությունն է մահվան վրա, մարմինի վրա մահվան վրա հարություն ապա վերական գենթանացավ եւ ապրեց եւ ապրում է ուրեմն անցողի է մենք հավիտենականության ենք պատրաստվում եւ այս կյանքը այդ կյանքը չէ որ վերջն է այս երկրորդ ճշմարտությունն է աստվածը ասում է որ ամեն մարդ հավիտենականության գճաշակի կամ աստծո հետ ըլլալու կամ առանց աստծո մահին ետ որ ես անցկացնում հավիտենականությունը մենք հիմա ենք որոշում Մեր ներ մեր չեք գնալ որոշել ու դիտարկացնենք Ադոմա հիմա է ընդդյան ժամանակը Երբ ճշմարտությունը կյանքի փոխում է այս առաջին եւ երկուքեն որ հիմնված է առաջին երկուսի վրա գիտենք որ Քրիստոս մեզ թադելի օրենք կադաստանի արժե գրի գնալ Աս կյանքի որ երտան Թադաստան կա Աստված մեզ քննելու է մեր հավատարմության եւ մեր Քրիստոսի հավատալուն եւ Քրիստոսով ապրելուն ուրեմն այս ճշմարտությունները կա կյանքին ուրենք ու դեն եկան ուրենք գնում գնում ենք հավիտենականություն եւ հավիտենականություն հաշվի դիտրանք հաշվադու ենք մեր ըստեղծիչի Աստված քեզ ստեղծած է նպատակի համար Այդ նպատակին համար կորզացվեցար, կամ կորզացվում ես, Աստված հաշի է պահանջելու։ Ամեն մեկ երմես։ Ոնց որ այսօր տեսնում ենք քաղաքական ասպարեզում քիչը մեկ օրը երկան, պատերազմ եղավ, հիմա ուզում են իմանալ պատերազմի մեղավորը ով է, ինչու բարձրացան, ինչ հավաճան գարացավ, բալալ է մեր, after the fact, պաստերը եղալ է մեր, չէ՞։ Աստված մեզի օրը հաշի մի դիկա, գայնեցնեն։ Եվ ինչ տեսակ բտղապետ կյանք ապրեցանք հետևաբար մեր կյանքի մեջ մենք պետք ունենք փոփոխություններու այսօր ժամանակն է մենք դարի որ վերջացնում ենք մենք մեզի пассивությունն դուրս կանք եւ սկսենք ակտիվ որ մենք մեզի կնահատենք եւ տեսնանք թե ինչպես կյանք ենք ապրել եւ վստահնամ մեր կյանքը ինչ որ պետք է փոխվի մեր կյանքի մեջ փոփոխություններ ենք եւ ասված մեզի Երեք հարցեր կան քո կյանքի հետ կապված, որած հարցերում պիտի պատասխանես։ Ինչպիսի կյանք ապրած ենք։ Եվ այսօր ուզեմ որ այս նոր դամաշեմին եւ դարբովերջի շեմին
Tu gerek harcını ra, sele harcını ra vurcazı dalı sen. Uzun orada vura getirmek. Ye asok bir lan hinkı ceo mer yankı ciş ugutyan perelu yev ne batasa gasrats. Abrelu 5-7 oru daru verşne verçin astaz mezikyan dedi da 5-7 oru dedi no darin patrastrik daremudin zamanak ne. Ulan yeri kartsunlar. Araçını inç misine kosirdi. Mer sirdi masin. İnç misine kosirdi. Sirdit meç inç ka. Այս հարց առաջին ինչ պիսին է իմ սիրտը սիրտից մեջ ինչ կա դուք ձեզի այս հարցը դա ինչ կա իմ սիրտի մեջ եւ Մատթեոս ավետարանի մեջ գրում ենք Հիսուս ասում է Իջերուսալիմ դեր ինչպես կնաք բարի խոսի որ չարի վասը քերանը սրտին ավելցուկեն գխոսի ուրիշ խոսքով Ben asum e, mer perne hiç vur tuse kalis. Sabit met letvaze, ede sir de sekde, sekde kada amamalar gamış ki tam boş amalar tam sir de numat sekim bana vur gnas letsin, sir de letsin es kletsin es. Angi meç, gizlisi perane tkar. Ulan perane dağsın hiç vur kosum es. Der asum e. Սրդիտ լեցված է պատկերացեք ասած շատ բնակավոր բան է ուրցան չմոռնակ ասած պատկերը դեր ասում է բասի քերանը սրդի լեցված կեն կխոսի ուրան չէք որ խոսում ես պատկերացեք դեր ասում է սրդիտ մեջ ինչ կանգի է դուրս գալիս ասի ինքնակնություն է կարող ուրցան Ama bak tolep gelin hiç durursa kalize. Aydesen onu sabit et, ait kan. Matyos Fetski Sambegi Beç, Tarçak Beç, Sırdi Masin, Sırdi Masin'e kozuyor. Urek bu Sırdı, Sırdı, Tarçak Beç'e kozuyor. Ama artık olsa Urek Sırdız. Facebook'i meç ne, Namakler Kırlı meçe, Moda'yı meç ne, Yaraşlayan meç ne, çünkü hiç meç. Urek bu Sırdı. Ama artık Sırdı'nin doğru, Ure im sirdes. Kazi çerkantı ur bore sirdenli lan hom bidirla. Aslı kosken dolayı. Unuş o hom bidirla. Unuş o şu sirde ne yapmaz e unet vatsiye kantı e. Hovanu çoz kısan yerek paycamanak bidika uymala al e yev cişmarit yerin barakoner yer gaba kütün bidinin horu hokiyo yev cişmarit yunu bazı hangal akbisi iren akbisi yer gaba koner güzel. Uremen mersir de kordanuşu me mer eğitiyonu yev inç kağıdır meç. Yev asfas güzel mek sırdo baş dengedemi. Ինչպիսին է քո հոգևոր սիրտը։ Երբ որ մեկ բժիշկ եկա, բժիշկները սիրտը դստեն, չէ՞ առաջին հարցը սիրտը, ո՞նց է սիրտը։ Սիրտը։ Հոգևոր սիրտը ինչպիսին է։ Հոգևոր սիրտը չափելու համար տարբեր կար ֆիզիկական սիրտը կարդիոգրամով գնային Բայց հոգևոր սիրտ ինչպես չափեք հոգևոր սիրտը այսօր դապեր քորձիկներ կան որ գնաս իմանալ քո հոգևոր սիրտը ինչպեսին է ոչ թե քուսածով չէ մերսելով չէ բայց իրական գնաս իմանալ քո հոգևոր սիրտը ինչպեսին է առաջինը ինչով լեցա որտե մեր սիրտի մեջ կան մեր ինֆորմացիան մեր զգացումը մեր ղեկավարումը Եթե ապար սիրտը կազմված է մտքից, մտքից եւ զգացումներու խառնվածքը։ Եվ մենք հաճախ նայում ենք մեր սիրտին մեր աչքերով, բայց պետք է նայենք աստված ինչպես է նայում մեր սիրտին։ Սիրտը հայտնում է ով եւ ինչ ես դու իրականում։ Բացայտում է քո ներքինը, որ աստված
Աստուծո բացի ոչ Բոգ երբե չի տեսնում։ Սրդիտ գնաց դուրս տան ցույց տալ, բայց Աստված տեսնում է սրդիտ մեջ ինչ կա։ Սիրտն ինչպիսին է, Մակարել, Երեմիա 17-ին մեջ ասում է, սիրտը ամեն բանին ավելի խապեպա ու խիստ չար է, զանիգա ով գրնա գիտնա։ Բայց լավ որ այդ է, որ եթե չար սիրտ է, մեր սիրտը չար է, լավ որ այդ է, որ Հիսուս Քրիստոս քո սիրտը կփոխի, ամեն։ Ովքեր լախենա դրա համար։ Տրանսֆորմացիա գնի, մեր սիրտը չար է, մեջ ընկել է։ Լավ որ այդ է, որ դերը գնա այդ չար սիրտը փոխի։ Եթե այդ եք կարող, մասի ամբողջ մեր կարոզին բալակը, ոչ թե կարծե որ մեղավոր ենք եւ ավելի մեղքերի ծառացնենք, բայց Հիսուս Քրիստոս այդ մեղավոր սիրտը կփոխի եւ ասում է. Ես եկել Մարակարեն 36:26 գարտան, բոլորս գարտան, ցեզի նոր սիրտ պիտի դա, ու ձեր ներսիտին նոր հոգի պիտի դնեմ, եւ ձեր մարմիններեն քարեղեն սիրտը պիտի հանեմ, ու մարմիններեն սիրտ պիտի դա, ամեն։ Արա լավ լայդ որ դեր ասում է ձեր քարացած սիրտը պիտի առնեմ եւ պիտի փոխեմ։ Ուրիշ խոսքով մենք տրանսֆորմացիայի բարձրացնեն փոփոխության։ Ամեն բան չենք սիրել փոխվում, մարդիկ չեն սիրել փոփոխություն, բայց դեր խոստանում են։ Եթե մենք մեր սիրտը երեն տանք, ինքը քարացած սիրտին դեր հնազանդող նոր սիրտ պիտի դա։ Պիտի փոխի մեր սիրտը։ Որտեղ իմ արագացը, եթե ցեզ այս սիրտի մասին, ցանկի անցողության մասին, բոլոր իմաստության դիրքերը, արագացը, սամոսածը, երկերկոցը, ցանկի անցողության մասին է խոսում։ Սամոսածը յանկարծուի յանը որ բոլորս գիտեք հիմա ազգակի մեջ ուր հասել ես, ինչ ա մնացել, անոր մասին եք ուզում այսօր, ինչ ա գնացի անցալարյալ անցա, մեկարյալ անցա, հիմա ուր գնացի, ուր եք գնում։ Ասում եք մեր սիրտի կարևորությունը, սիրտը ինչով է շնչում, ինչով է ապրում։ Արագաց 23-26-ի մեջ ասում է, որտեղին բոլորս կարտանք քու սիրտը Եվ դողին ճամփաներս դիդեն։ Ուրիշ հոսքով ոչ թե մեր սիրտը տալ, ապա ղեկավարությունն ալուր։ Սիրտը տալեմ վեր, քու աչքեր դողին ճամփաներս ուրիշը, քու աչքերով ես որ որ ձեզիցույց եմ ղեկավարությունը եդև եմ գնա։ Սիրտը տալ անաչով պասիվ պան է, դրինք եվ վերջ, ոչ ոչ, անգեջ պիտի թալենք պիտի եդևին, այն ճամբով, ուր որ դերը մեզի առաջնորդում են։ Ուրիշ խոսքով դերը մեր առաջնորդում է թե մեր սրդի փոփոխությունը եւ ընդացքը։ Փոխում է, առաջով փոխվեցավ եւ վերջ, անգից ուր ես գնալու։ Ուղղություն է դալիս, մեզ առաջնորդում է։ Այս ամբողջական փոփոխությունը պիտի լա։ Ո՞նց է հիմա քո սիրտը, եթե այսօր ձեզ հարց տանք։ Ամեն մեկերը ձեր հոգևոր սիրտը ինչպիսին է, Աստծո աչքով նայված, ո՞նց է մեր հոգևոր սիրտը։ Եվ ավոր համար չափորոշիչներ կան, ինչպես կչապես, այստեղ ես ունիմ թերմոմետր, չերոցումն է չափում, իմ այստեղը 18 աստիճան է ցույց տալիս սենյակի մեջ, լավ է, չէ՞ 18 աստիճան։ Բարք Աստծո, ադրովա մենք խոստրիք, որ դա կարծ թերմոմետրը չապում է սենյագին կամ գլիմային չերոցումը կամ բաղությունը, իսկ մեր սիրտը ինչով են չապում։ Այս հոգ եմ, որ խնդրում սրտի չափորոշիչներու մասին լավ լսեք։ Առաջին չափորոշիչը քո սրտիդ մեջ ինչ կա, մեր խոսքն է, մեր խոսքը, մեր հաղորդակցությունը, Փերամետ ինչ դուրս կա, առաջին չափորոշիչը սրդի ինչպիսի լինելու, քու բերնեն եկած խոսքը։ Ոգեր համար
Hoss einen. Hoss gesetzt der ganze. Er wird der ganze passieren der Hoss. Sei da nur mes. Ura haben mes. Para haben mes. Pam pasu mes. Hapu mes. Sedu mes. Zagre mes. Hoske. Kuperanet yegats hoske ku sırdi vonts linere. Ուժը կարոս է ժողովուրդ ամսեք 2020-2021 եւ հավի դնականություն։ Հու խոսքը պերանետ ինչ որ կա, իժ երուծունութներ ինչպես կրնակ պախի, պարի խոսքը, խոսի որ չար է, վազի պերանը սրդին ավելցուկ են գխոսի։ Ուրեմն առաջին չափորոշիչ կուսրդի ինչպես լինելու քու պերնետ եկած խոսքն է սիրտդ մեծուն է եւ այս խոսքերն են դուրս գալիս ինչպիսին ես տուն եւ որ բրոպկայի մեջ ես խցաման մեջ ես ինչպիսին ես ստրեսներում ես նեգատիվներում ես խոսքի մեջ պերանը ինչ է գալիս ինչ է խոսում մեր սրդի արդարայությունն է Եթե մենակ ես, ընդանիք չունիս, մենակ մնացած ես, մենակության մեջ ինչ ես խոսում, ինչ ես ասում, մեր պերնեն գալիս է անինչ, որ մեր մեջ լեցված է։ Հետևաբար, եթե մեկ դարված զորույց է դժվար է, մեկ շաբաթվան է դժվար է, մեկ օրվա հաշվենք, եթե մեկ օրվա ձեր զորույցները նայեք, երթակող բանեք, գրեք, Դե ինչ խոսեցար 15000 փար դրամատիկ հոսին գնա 30000 փար հոսին երնաբադի եթե այդ խոսքերը սա քրել ինչ պիտի քրեի ինչա գարուցո խոսքեր բերանի դեգան ինչա ադելություն սերմանով խոսքեր դեգան Ինչապ շինի չէին։ Ինչապ գասկած դվող խոսք է պերանի դեգան։ Ինչ խոս է ծար։ Խոսք է արդայում է կուսիրիտ մեջ ինչ կա։ Ինչապ կրիտիկ էին։ Ինչապ սիրում ասին խոս է ծար։ Ինչապ աստծո ուրիշի ներգացնում ասի խոսեցար։ Այդ խոսքերը որ բերանդ եկան, ինչապ ուրիշի օգնելու մասին խոսեցար։ Ինչապ Քրիստոսը ծառոտացնելու մասին խոսեցար։ Եվ ինչապ դունքու մասին խոսեցար, կամ փողի մասին խոսեցար, քաղաքական դա մասին խոսեցար, չեմ գիտի ինչ մասին։ Բերանդ եկած խոսքերը ներգացնում են ու սրդիտ մեջ եղազ է։ Արդե կաչություն ունեցար, այս ընտացի մեջ կու խոսկերը կաչություն ուրիշի մեկու Քրիստոսի ներգացնելու, կամ եթե մեկը սխալպան էր գետ խոսում գասեցնելու, ուսես, ես ատպես համացան չեմ սատի։ Սիրով, ուրիշ խոսով, եթե մատիկ նային կեզի, ձեզ մե ամեն մեկուն, կու խոսածները քեզի թաբեն, դու ինչպես կգնարվիս։ Այսօր քննության օրը ժողովուրդ ջան, դառնում վերջն է, քննվում ենք, բժշկի կով եք եկած, բժշկի Հիսուս Քրիստոսն է։ Եթե Հիսուս նայեք ու խոսած խոսքերուդ, խոսք, մա խոսքի մասին, ընրածներ մասին չեմ խոսում, մի խոսածներուն, ինչ պիտի սեր մեր զրույցներում հետ կապված։ Դերաս մեկ ու խոսքը սրդի ադերցուկ է։ Կու խոսքը ինչ ու մեջ ու կատա է։ Հորձը չէ, իմա խոսքով է խոսում պերնեն եկած զրույցները։ Առաջին չափորոշիչը սրդի հոգևոր սրդի առաջության խոսքը։ Երկրորդ չափորոշիչը, ինչպես կնաս չափել քու սիրտը, տրամով, Փողով ժողովուրդ, փող։ Մատվելի ինչ ես ասում, փողը ինչ կապ ունի սրտի, ես ինչ կապ ունի։
Ովքեր համացանը որ փող գա ունեցան դիտ։ Ես հավատում եմ, ոչինչ։ Մնացած ես նա հավատական չերակագրես։ Մատթեոս 6:21, բոլորս կարդանք։ Քանզի Բաղջիկա, ինչ-որ արտունացած, բոլորս միասին 10-րդ դասարանի ուսանողներով ես, քանզի Սրդեմի դար Քանզի ուրը Սրդեմի դար ունեն։ Անուրը Մարիա որ Սուրյա ես հիշում եմ Վերացեն որոս է բացուն երիտ տվական տեմիմ երա։ Բետագանացվեց, բաս կուզակցություն, կոմյունիստական Սուրյա ուղարայր այնադը մնը ազում է, մեր փոքր դարիք եմ ես հիշում եմ, հայեր նալ կործարադել ունեին, Սուրյա մեզ լադ էինք, Իկլադոսյաններ գային դապեր մարդիկ, արդու ելան, որ իրենց կործարանները բաս կոմունիստական կուսակցության կաղապարողթան եվ են են շղտայար են, դերը չի են նա մտով իր կործարանը, պրնակ կրապված են բենտյան գոմեր։ Եվ ինչ ատ մարդիկ սրդի կատված ունեցով։ Սրդի կատված։ Հիմա ոս ալ Հայաստանում ալ մոտավորովես հոն են գնում գարձես, քաղաքական բանով, այսօր այս օպոզիցիաները բաներ որ կան, որ ինձ որ գելում են, ուն հարցերը մեկը ունեցվածքի խնդիր, ասեմ ձեզ ոչ թե տարածքին, տարածքին շատ հարուստներ կա, որ այսօր ուզում են այս օրենքները Փաշինյանը վերանալ, ուրիշ կառավարություն կա, փոխվի օրենքները, որպես իրենց ուրացածները բապանվի։ Պատերազմ մարդոնց։ Շատ ասի կարևոր թեմա։ Որդե որեքներ, որ երդը մեմ հասը, որ մայունը ծված գտ դավայ, խոստվեք, կանի ընդանիք մերգան, որ Հայաստանի որ չապ դարած գտ իրում են, գելիր կիրենք, հիմա ետ պիտի վերցվին, սիր նգը գեն ամարդում, ալակ որ ուսկուշացի, սկիս հառացած ես իրեն չեմ իրեն, բայց այդ հնդիրը մեր արջերն է, դեր ասում է ուր, որ կու կանցը դես սիրտը դան հոն է, որով եկրոր չապանիշը կրամն է, Հիսուսը գրգին ակամ մատը թունում է սրդիս հետ կաղված մի ճշմարտության, այդ ինչպես եմ ես ծախսում, խնայում, ներդրում կամ ազատորեն դալիս խոսում է այն մասին, թե ինչն է իմ սրդիս լարեր շարժում։ Եգեցին դասանորդ կուտաշ չեմ նրատալասի իմ ըսն է։ Գիտեք, թրամը շատ է կիչի հետ կապչունի ժորջով։ Ոգև որ շատ պրանչունի եմ երեխան է, բադանեն նորեքներ եք, նոր թրամ է կավակրում, ազատելում, ադոր էդ կապչունի, շատ դալը, կիչ դալը, ունեցվածքի դետ կավունի, ինչ ա, ունիս ադոր էդ, ուրեմ մարդիկ, աստծո թակավորության, բադրաստության համար, դեր ասում է, շմեք, մենք որ չապ ժամանակ ենք տալիս, ինչ պիտենք, ինչ պիտի խմենք, ինչ պիտարնին, դեր ասում որ մի մտացեք, հապա, մտացեք, աստծո թակավորության մասին առաջ, եթե այսօր աստված կա մեր, ստուք է մեր թրամի հետ ունեցած մեր վերապերմումը, ձախսվածքը, եթե դերը կա այսօր կեզի, ստուք է անցալ դարի 2020-ին, ինչ ծույց պիտի դա, ինչպես վերապերվեցար կեզի դրված կումարին, արդոք նի պիտա մչնանք, եթե դեր ասեր բանկային հաշույթ պար, դասեր ծուշտուրը, մեկ տարի ակեզ ինչ ապտրամ հավակվեց, սար 10,000 տրամ, 10 միլիոն տրամ, 5 միլիոն տրամ, 1 միլիոն տրամ, ինչ որ էր, եվ ուր ձախսեցիր, ադի ծույց կուտա
cu sărdit gedron acela. O de trama merg iam chibi mastă. Մենք քիչեր ցերեք աշխատում ենք մի քորձ եք անում, երկու քորձ եք անում, ցույցին ավտո եք սպասում, ցույցին աշխատանքի եք գնում, երկու ոպե գարելու համար։ Նվակ ենք անում, փորձ ենք անում, ինչ կտան, ինչ ես անում, երկու ոպե աշխատելու համար։ Ի վերջո առնում ես երկու ոպե գա։ Եվ վերջ ինչ։ Ինչպես ես գործածում այդ ունեցած դրամդ։ Երեխաները 1000 ֆրանկ կան, 2000 ֆրանկ կան, բզի գումար աշխատի կարան չէ։ Ինչ որ քիչ մեջ հավատարմ է, շատ մեջ հավատարմ կլաս։ Ուրեմն դրամը երկրորդ չափորոշիչն է մեր սրդի առողջության։ Երրորդ չափորոշիչը մեր բաշխամունքն է։ Մենք մեր ժամանակը ծախսում ենք ինչի վրա, այն բանը, որ մեզ հետաքրքրեն։ Կինո ենք նայում, իրօրե ժամանակ ենք անցկացնում, տելևիզիոնի ծրագրերն ենք նայում, չեմ գիտեր, ինչ ա քու ժամանակը, ուրեմն մենք նախապատվություններ ունենք, ինչի վրա ես քու ժամանակ անցկացնում, ադիգա գրավում է քո սիրտը։ Սամոս 103-րդ համար ասում է 103-րդ Սամոսը. Ջանցեք դե Եհովայ ասված, անիկ աստեզեց մեզ ու ոչ թե մենք անոր ժողովուրդ ու անոր արոդին ոչ հարմել ենք։ Անիկ աստեզեց մեզ, ուրեմն աստեզիչը ջանցնալը, անիկ աստեզեց մեզ, ու մենք բաշտում, քու ժամանակը, քու կարողությունները, քու գիտելիքները 2020-ին ինչի վրա ծախսեցիք։ Ամեն մարդ, գիտեք, ինչի վրա որ նախապատվություն ենք տալիս, մեր կյանքի մեջ առաջին մասն է գրավում, դու բաշտում ես նա։ Միսի, անցալակապոս մեր հասկալուզի մասին, God first, հիշում եք, կա երբ շաբադարած կոզը, ասված առաջին։ Ինչի մասին, ինչի վրա ես շեշտատում ու տնում։ Դեր ուզում է, երբ որ սամարացի գնգան, անպարո գնգան հետ չհորի մուտ էր, Հիսուս ասեց, պայց ժամանակ բիդիկա ու հիմա էլ է, երբ չմարիտ երկրբակությունները, երկրբակություն բիդեն են որը հոգիով ու ժշմարության վազի հայնա իրեն այնպիսի երկրբակոներ ուզել է։ Կու երկրբակության առարգան ինչ է կամ ով է։ Մարդիկ ինչ են երկրպակում այսօր։ Հայաստանի մեջ մարդիկ ինչ են երկրպակում։ Դեսած եք, որ մարդիկ ինենց ավտոմեքենան շատ են սիրում։ Ովքեր են դեսած եմ, որ լավ ջիպեր, անկատար մոյքաներ երկան։ Ովքեր պիտ ես են։ Ովքեր Հայաստանի մեջ դեսում լեծ մոյքեք, ովքեր են դեսում։ Ես ապշում եմ, ես մոտս թլամոյքացնեմ։ Մեկ հատ գնվամ երկա հոտո է, այն մար հոտոները դվեք է, իմա մենք մեր հոտոյի գարաջ ունենք սերվիսնի, մենք տեսնում ենք ինչավ մարդիկան, որ հոտոներում շատ սիրահար։ Այս է տղա մարդկանց, դունը գզրակը լավկոգա։ Ոքե բեսեցեն այդպես մարդիկ։ Դունը ծախում են ավտո են անում, այն մար, որ մենք է կարևորը։ Մարդուն համար ավտոն։ Ուրեմն երկրպակության ավտոն գնա երկրպակության առարգաթան։ Դունը գնա երկրպակության առարգաթան։ Հերախոս, ովքեր թանք հերախոսներ դեզում, երբ իմ երեխաներ մեր ավելի սալոր մեջ լավ, միշտ տեսնում մարդիկ ինչ հերախոսներ է գործածում, 1000 դոլարնոց, հերախոս, այդ կեզի բան։ Ավելի թանք կա 1000 են։ 2000-ից արդեն։ Լավ։ 10,000 դրամից արդեն, 2000 դոլարից, 20 դոլարից արդեն, որ կորձը գնա։ Հիմա մարդիկ արդիկա էլ է ծմա այդ առարգան,
Tu batti la seco che sta andare a galacci con gamba, ma gamba sta andare a vedere una mega terra cosa, che ne? Mi hanno... Chi ci vuole dare se ci mangiamo solo? A già kumar bitti bir adam, ya bir kadar kumar çuni, ya megirin dalisi. Ayet herakosu da nume, ir sırdi, ir anslavurken kovunları, ir sırdi kalalike, yes, ayet herakosu unem. Tanrume, ir kınada kıtnume herakosu inmek için, hem acım. Herakosu mecem yok kıtnum, satma artık. Եվ կորզացում են։ Ուրեմն, սրդի մոտ այդ հերախոսն է տարնում, տարնում է իր պաշտամունքի առարկան։ Հերախոսը սկորզությությի գնաց, կորավ, ճարտվեց, այ՜, կյանքս ճարտվեց։ Որդև հերախոսը իմ առարկանը պաշտամունքի։ Ու մենք պաշտում ծուք։ Դեր ասում է ես եմ կուստեն, զիչը ես մի դրան պաշտամունք արել, ինձ մեզ ադուրիշ ասված չունեց։ Նա խնդրեց եք աստուտակավորությունը և արդարդունը, ու դերի կմեր կանոչ մասին հոգսանում էինք, աչում անում պետք են, բայց անգերաժուր Դարին վերջացնում ենք ասակ լավ խումբով որը մարածո պարկ է բարիս։ Եվ ուրախանալի որ դուք աստուտունի մեջ եք, որ աստում եք բաշտում։ Հոս աստում բաշտելու համար հավակված եք և ոչ տովուշին։ Ասպաղոցուն է կու սիրդը, համգավոր խանքարում է կու սիրդը։ Չորորդը ճապանիշը սրդի, ոնց առողջություն դնալու, սերն է, սեր։ Ում ենք սիրում, կու սիրդը դիվերջով ազգացական մասալումնի։ Սերս կախնի թոք։ Սիրեցի արստա, սիրեցի, սեր վերցուցիս, սեր աստծով այնքան մեծ է, սեր։ Հանչապ սիրով մասի երկեր գա, without love I have nothing, աշխարիկ մարդիկ ա սիրով մասին երկում, սեր, սիրնիտ մեջ սեր։ Ինչ ես սիրում սրդովդ։ Չորորդ ճապանիշը։ Այն մարդկանց և այն պաները, որ ես սիրում եմ, բատկերացակ մեկա բատկեր է, թաբլոմը գա։ Մարդիկ և պաները, որ սիրում ես, անիկը քո սիրդի բատկերում է։ Ովքեր ուզում են դեզնան հետ սիրդը, արդացոլացումը, կուսենիտ մեջ ինչ կա, այն մարդկը կյանց և այն պանր, որ սիրում ես, այդի կուսսրդիտ արդացոլացումն է։ Սո մարդկանց ասված ասում է, ես կեզ իստեղեցի, ինձ մեզ զատ ուրիշ ասվածություն Համբողջ, սրդովըտ, մտկովըտ, զորկյամպըտ, եկ եկրորդը, կու ընգերըտ, ինչն ես, սիրես, կու անցի մեջ, ասված սիրել և ընգերըտ սիրել, սերը, սրդիվի սերը, արդիկա պետք է է, եկ առաջ ասված չի սիրես, ընգերը չես կմա սիր շատ կեղեցի գեր, աչկերը սիրեցի, բոյի սիրեցի, դա-դա-դա-դա-դա։ Ադի պիզիկական արնակի սերն է, որ չես կնար իրական կնարել, եթե աստուն սիրված չես։ Ոնց մեկ ու սիրես, եթե դուն չես սիրված։ Եվ իրական սերը ասված մեզի հայ
Ես ինձ գաքես քեզ ենաց։ Իրական սերը զոհապերական Քրիստոսի սերը։ Սերը ծավալ սեր սիրում է։ Որը եմ ու Քրիստոս գրնաց ընդունին, սիրված գրնաց, նույնիսկ եթե ծեր դամ մեջ սեր չի գա, գրիպ գա, ընդանիք լինը որ անտատար ես ապշում եմ, ադելու դիմ, որդե Քրիստոս չի գա, սեր չի գա։ Բայց այդ ընտանիքներում մեջ անցը Քրիստոսին ժամանակ, որ սիրված գլա, ընդունված գլա, ներված գլա եւ գսկսի ինքնալուծներով սիրել։ Ամեն։ Ամեն։ Անակ որ միսեք, որ մենք մեր ընտանիքը աթեիստ են, սայն, դայն, կամ մեր տղա, ասենք, աստված անհատներով, հավատքով, երբ որ ճաշակ ես ծիրոջը սերն, ու գնաց ուրիշներում սիրել։ Ուրեմն, չորրորդ չափորոշիչը սերն, Հիսուս ամեն մեծ պրոբլեմ ուներ Փարիսեցիներուն հետ, Փարիսեցիները գիտեք ովքեր են, գրոնական առաջնորդներ են, ուսուցիչները, վարդապետներ են, գրոնի օրենքներն են գնում, ամեն բան գադարում էին, դաջար էին գնում, շաբաթը սուրբ էին պահում, երեք գումարներն էին տալիս, ամեն բան անում էին, ամեն բան գրոնական ձևով, արտակինով, որ մեկը հոսա գնանք կար, հավաքվիր այստեղ, գնանք Փարիսեցիի պես գեղձավոր ձևով ունենք, ամեն բանը գնես Բայց Փարիսեցին վայ ցեզի գեղձավորներ ձեր, որտեղ շիրակ սրտով չէին անում։ Սրտերում մեջ աստվածած սերը չի գար, ծիսականություններ, մարդկանց հաջողացնելներ, եղձավոր էին, իրական սեր չի գար, աստուն բաշտելու համար չէին անում, անում էին իրենք փավարարված լինելու համար։ Հիսուս վայ ցեզի գեղձավորներ, եւ լեցուն վայր գան իրենց մասին։ Ուրեմն, ում եմ սիրում, իմ սիրտովս։ Ինչպիսին է քո սիրտը, այսօր ամեն մեկին սիրտը։ Եթե ասացիս 5-18-ի մեջ, ինչին ես նվիրված, նայեցեք, որ ըսկուշտյապ կալեք, ոչ թե անմիտներու բես հավա իմաստուններու բես, ժամանակը, ինչ էր եք, վասսզի օրերս չար են, անոր ամար անմիտ մի լակ, հավայմացեք թե ինչն է դերոջը գանքը։ Ուրեմն դերոջը գանքը պիտի մանաս եմ պիտնի վիրվիս, ինչ է դերոջը գանքը կեզի համար։ Ամեն մի գերիս համար ինչ է դերոջը գանքը։ Բալի հաջելի և գադարյալ։ Հիմա, Ադոր մեջ դերը քեզի համար նպատակ ունի, ինչ է դերոջի գանքը, անցնաբես, ամեն մեկերպես։ Դու ի լավկա, դասու գանքը, ամեն մեկերպես ասու գանքը պիտի գնանք և պիտի հետևինք։ Ընդհանուր աստծո ծրագիրը կա, բայց մասնավոր ծրագիրներ կան ամեն մեկերպես համար։ Գանքը, դերոջը գանքը, դերոջի գանքը, հաջախ որ գրում ենք, Մատյոս 6:33-ը, բայց առաջ խնդրեցեք աստծո թագավորությունը և անոր արդարությունը, և այդ բոլոր բաները ձեզի պիտի դրվին։ Ուրեմն աստծո կյանքը ինչ է, առաջ աստծուն թագավորությունը փնտրելն է։ Հարց, և անգամ վերջ ինչ է, որում է խոսում Հիսուս այս բաները, նրանց, որ ուդել խմել հակնելուց հարց ունեին։ Ամեն կսար ունինք, մենք աշխատում ենք ասերը պաներամար, երբ ոպեք աշխատին ու ունենք համենք հակպինք, շավտը, դում, Աբրահամ Մազլոյալ, նույնիքս ամերիկյան այս սոցիոլոգը ասենք նիշոտ պանքս է, մեր առաջին գարիքները բաշ պանվին է, ուդյալ խմել անասուններում շատ չենք նա պետքում, բայց մենք ադիկա չենք, մենք ավելի պարցրեն, ուդյալ խմել բաշ պանվին է։ Հիսուս ասում է, ատոնք գան, ատոնք հետանոցները ուզեն, որոնք աստուն չեն ճանաչել, բայց եթե դու քրիստոնյա ես, դու հավատարին, աստու հավատում ես, ինչ է դարբերությունը։ Մեր դարբերությունը, հավատացյալին դարբերությունը, ձեր ընկերները, որոնք աստուն չեն ճանաչել, դարբերությունը, մենք ասում ենք աստված առաջ, առաջին դերը, առաջ քո թագավորությունը կա, աստու թագավորությունը, ինչ ես արել աստու թագավորության հետ կապված։ Աստուքան կադրդուն աստուտ թակավորություն ճանաչես և աստուտ թակավորություն առաջ տանիս։ Ինչպես ես անում։ Եթե մենք միան ապրինք աշխարհիկ բաներով զերոյական է մեր չապանիշը,
Ինչ աստուգանքը մարդկանց աստուգանքը այն է որ քուտունը հակուստը ավտո ամեն բանը առաջ իրեն թակավորության մասին խոսած Գեցին մի ռոբե եւ նայեք ինչ բանն է որ կարևոր է աստծո համար մենք շփոթում ենք գիտեք մեր ունեցվածքի համար որենք ուդել խմել հակվիլը ապա մեջ ավտոնալ կա հերախոսնակա ինչ կտամ ամեն մեր Yen çağlayın polun garipler gar. Asmaz olsun be anons be araç geçir. Astıza he talep edildi çıkır. Astı takalı. Astı takalı. Kingdom of God. Astı takalı. Tüm para mert asak olsun denen fırını noyla asak. Ays astı yap kit yapıyor. The Kingdom of God. George Ladd. Antsyalı ne? Nergayı ne? Abaka ne? Lain haskı çoğutur astı takalı. Bazı astı takalı. Tüm dayı var. Yes, terzavazı mir pakin hamar. Ampo pek sayın. Եվ իմ գերկովս իմ եկամս իրեն համար դիտաբին եւ իրեն մի մեզարը իրեն մասի մի մեմ ուրիշներ ու նաս աստոտակավորությունը կա մեկ չկավի պարտածնելու աստոտակավորությունը իր թակավորությունը դարացել է եւ ապա նոմա մեկ պետք է մեր միտքեր փոխվի transformation with the life of հասուն դիտել ակցեզանից ովքեր հասուն քրիստոնե են դեսում իրեցյակի մեջ Օգուր հասունացան են, դերս դարբեր մեծի ես գալիս։ Բաղադրիացի մեջ ես առաջնորդում ես, սովորեցնում ես, բայց հասուն ես։ Անցյալ տարի ու այս հիմա ուր ես, այս տարի ավել մոտեցած մի քիչ Քրիստոսին։ Թակավորությունը մեծանելու։ Ես ասում փակ եմ բարիս, այս կորոնավիրուսը ցեղով օգնակարություն մեծապ դարբեր շփումներով։ Բայց փակ եմ բարիս, որովհետև տեփով ոսդեսնեք Թե ինչպես նոր հարստություններ սկսան գեզալես ուրախ եմ աղջիկս կարում շատ օգնեց այդ արարողության մեջ զումով դեսա որ ինչ կարո գանայք ունի դեգին հարստություններ բգայոններ բաղանիներ նոր ուժեր հատմապելվեցի ամեն ամեն որ թակավորության ավետարանն ենք սկսում կարսենք Araç kökretse aslı takavurucunu. Ulamın iren takavurucunu mezatsınları burayım. Hedef var, tümantiyan dağrı, gamay sorunun. Borçak camana kadar aslı kos ki gartalı. Borçak agotelü buraya yaptım, çoğut. Aslı takavurucan meç, nah mek bidi matnak, evangeliyos mek bidi daratsenk. Borçak agotki camana kadar bidi. Որչափ հյուրընկալելու մարդկանց հյուրընկալեցի։ Որտեղ աստուտակավորության մասին խոսում։ Ձեզի հացնված ժամանակին տրամեն, դունեն, ունեցվածքը որ քեզ ասված նված է։ Որչափ ուրիշ մարդու մոտ հյուրընկալեցի։ Ո՞վ է համաձայն որ հյուրընկալելը քրիստոնական լավ արժ ճիշտ արարքն է, ցերկերն է, ասեմ։ Փակած, փոփոխանք։ Ուրախ։ Հյուրընկալեմ։ Հայերս հյուրընկալել են, ավելի մասին չեմ խոսում։ Քրիստոսի հոգիով հյուրընկալել հավատացյալի եւ գամբոշ հավատացյալի Ձեզանից ոքի հյուրընկալեցի ներ ժամանակը խոսեցան աստուծո կարողի դարձել մասին են խոսում Ձեզանից ոքի ժամանակ դեմին որ մեգու մասնա որ հրավիրես որ հավատացյալ չէ մասնա որ երբաս Քրիստոսի մասին խոսի իրեն եւ Քրիստոսի ջանտսնես մասնա որ Հարցում ցեզանից ովքեր դեսնում են արիտներ են ունենում այս օրերում հատկապես որ նստում ես մեկում այդ խոսում ես դեսնում ես որ թիմացինը հոգևորապես թադավ է եւ պետ ունի քու առաջնորդության ցերկեր դեսնում հարցում ես մեկում ա հարցած եք մի բան լիս կա նայեք ցերկերը փակասո ամենակամ Ադեկեզի հրավեր է, որ այդ մարդուն լուրջ ամեն բան մեկով դնես, ուդելը, խմելը, ժամատությունը, խաղը, ինչ գիտեմ, ծրակիները եւ դերը քեզ ասում է, աղոթես եւ իմաստության այդ մարդուն համար ձեզ դեր ինչ կուզես ասեմ։ Եւ դերը քու միջոցով պիտի սկսի փոցի։ Ամեն։ Սոկորզական բաներ եմ ձեզ դարիս։ Верче сасвади зе хегаварները բերում այդպես մատիկ տեսփալության աշխատողներ բարեր կոմ աթեիզմ սա եւ օդալ ազիներ քացեր սովետցեր աթեիզմի մասին հիմա
Și vă sună, ați așa fapt. Mă stau în jambă la cărămice, uși am mi-a ție de ei. Iar nu ești jambă. Zuzum bibesc u dume. Zimboragan atașe. Dete ca atașe la două. Zuzume. Sau nu rău muzem de sen. Ofcă de să te arăt scolă, țara văchiună, martați veci. Amen? Să ne rechizare, asupra ca vorbim, dar ați-l da să Mi xorik olan bayman patleni besi, yergi bitkes, bitkas, amin bit pan, bit toges. Hadi maslava göçüm eder bu da kezi. Yedi der kezi kan çatı. Asto takavur tüme, çosko mu daradzen meçe. Ay sobre hasara götüm, televizyon ok balak desu gün çap, adeli tünün çapışına ma gizir. Amin mart diroç betkü, Hristos imet. Herkes kançum et. Verçin gedem. Ku ammenur ya soboru tünler et inçin. Ammen or inçpes es azım. Hiçbir kese ipi yankı bızdik panero ve spas sızım. Yankı metzmanı bakarızı eski spas etsi. Yankı bızdik panero ve. Ofker ammen or soboru tünler kofi kameru kofi yıldız kese dolu. Ha, çekçek baskı. Amiyorum, kofe. Suriye Allah ne yedi, kofe ne duruşmalar. Soboruk neren ha? Surç. Hıntı çıga. Matikas kofe yev mekada sigaret. Zıhı olur ha? Amiyorum ya soboruk neren inçe. Ofkir amenur soboru dünün astokos ki gartalı yem oras kızı astokos ko. Kiçe. Amenur avotko anskatsler. Soboru dünene. Ays mer soboru dünere ne vor mer yankı tırse vor veruye. İnçpisi orengiz kısım. Samoserkun որ ասում է ամերիկյան ուսումնասիրությունը ասում է մեր յանքի օրերը ամերիկացի մարդկանց համար 25550 օր է գալու մարդ 25550 օր միջին աշխարհ ամերիկացի մարդի օրերը վերջացավ որ դիտներնից փաչի վերջացավ որ նաս վերնի Ամեն օր մենք որոշումներ ենք կայացնում։ Եվ միջին հաշ, միջին տարիքի մարդես մոտ 50 տարեկան 10,000 օրեր կացել են։ Եվ 10,000 օրեր եթե հանես մնացած օրերում մեջ մեր առանձները, ինչ ենք անում մենք, աշխատում ենք, ընտանիքին հոգ ենք տանում, դպրոց ենք գնում, մեր առօրյա գործերն են անում։ Եթե ասում ամեն անի մարդուն 350 օր է մնում ապրելու։ Եթե այդպեսի հաշվակ մի քեզի դրվեր, դարում վերջն ենք հիմա։ Ինչպեսի սովորություններ կար որ մյուսեի փոխերտում։ Այսօր մարդիկ, որ 50-60 տարեկան գլան, 60-ը գանցին, արդեն գնային, որ առաջվա պես չէ կյանքը։ Բադանիները, երիտասարդները, խորհուրդ են, մենք ինչ մեջ պիտապնինք։ Այսօր կյանքին արժեքը անորմալ սխալներ շատ կգաններ։ Բայց ով որ մեր տարիքին կհասնի, ժողովուրդ ջան, միջին տարիք Abraham can, hani sıfanın rölu ile mutlu riski de sıfan. Tam kiye de bilinin hiç bariyatı yok sıfan. Yedi naiz yakit yermazar kıssanin amemme gelmiş. Jamere taşfes, hoskere tısırdı durumunu. İnç parak çeyir üzerine. Aysor çerdinayın aşkadan kısayı.
Մինչև Նորդարբակ հիշել, հիմա դնային աշխատանք են տալիս, բոլորիդ, դնային աշխատանք, գրնակ նշել, այս եկող 5-7 օրերու մեջ, ուզեմ որ, օրական մեկ ժամ մեկ օմ դնեք, Եվ այս երեք հարցումներուն պատասխանները դակ, թե ինչ բաներ պիտի փոխվին ձեր կյանքի մեջ, ինչ սովորություններ պիտի փոխվին, ինչպես Աստծո թագավորությունը առաջ պիտի տանիս, եվ ի վերջո ինչի նվիրված ես. Քո նվիրվածությունը ինչի դերնա։ Առաջին նվիրվածությունը ինչի դերնա։ Ինչի է, մեկ հատ նայում ես, գիտես ինչի նվիրված ես հիմա։ Ինչ պիտի փոխվի քո նվիրվածության մեջ։ Երկրորդ, Աստծո թագավորությունը ինչպես առաջ գիտնանիս։ Ինչ գիտես Աստծո թագավորությունը առաջ գիտնանիս։ Բրդը դերը սարել, աստուկան պտայի, նախը դրեցեք։ Ինչ պան էր պինես, որ աստուտակարդում առաջ տանիս։ Այս պան էր միտի չն է, որպես այս են են, այդ ես է։ Ես աթյուրի որկացի, անցաշապատ, երեկ ժամ ժամանակ զոյեցի, Բարձապես ասում են, իմ բարակայիս ես ինչ արեցի, ճաշալան դարի, իրեն լսեցի, ավեն եսեցի, որ ինգը խոսա, հարցեր դա, ասկսա մի կարցեր դա, մի մոր ընգերությունը նես մեղում էդ, կեզի վստահի, ինգը սիրսամ, ես ուկրանյայում Մարդ է սկսավ իր սիրտ, զարկացած մարդ է շատ զարկացած, սիրտ է սկսավ պանալի, ինչ պիտեն ես տուն, որպես է աստը թակավորդյունը, դարանց ոչ տա մենք իրակի միան կանք նստինք ել ենք, ակտիվ որեն, պասիվությունը մեկ Հակասայսով լավ առաշմոտներում իկ ձեզևություն են դարի, սոգում են։ Եվ ինձ սովորույթներ ու մեջ պիտի փոխվի 2021-ին։ Ինչ պաներ, որ անում էիր, ասում ես, ես կրնայի չնել, իմ գյանք ես, աշճով ժամանակ առավ, սերիալներ թիտելը, պամպասանք ընելը, Կամ այստեղը չեր թալը, որ պետք երերստայի չլի։ 2021-ի մենք եկեցիով դերգամի հեղափոխական այսպես մոտեցումով ավերի միտ աշխատի ուզում եմ պատրաստվի կամ եմ եկենիտ, անհարապես սետ որորետ միտա խոսամ և աշխատում Եգող դարում ասին, աստված կեզ ինչ տպավ և ինչպես կործածեցիր։ Եանքը նվեր է կեզի։ Եթե թուն լայդ մեկ առայց վետայիններում ես, որ ինձ գյանքը խնացին, ինչ ավերդասատներ ինձ գյանքը գործնցին։ Թուն ավգր Thank you.
Ցեզի նոր շիթ մը բիդի դամ ու ցեր ներսիթ ին նոր հոգի մը բիդի տնեմ եւ ցեր մարմիներեն քարեղեն սիրտը բիդի հանեմ ու մարմիներեն սիրտ մը բիդի դամ Ոդե պակի գալիս որտուն մեր սիրտը եւ մեր միտքը եւ մարմինը կնաս ռեգաբարել փոխել եւ մենք էսի թույլ եք գալիս քո աչքը կտերեմ մեր համայնքը եւ այս պատկան բոլոր սոները եւ մեզի օգնես որ մեր սիրտը քո գամքի համեմատ որոշումներ կայացնի ըզգա քայլերնե եւ մեր սիրտով մենք էսի ճաշենք եւ մեր միտքով մեր ամբողջությամբ ինչ որ փոփոխություններ պետք է կան մեր սրտի մեջ մտքի նորոգումներ լինեն քեզ են հանձնում ամեն մեկ անց որ այս պատկանը լսեց եւ գիտեք որ դու տրանսֆորմացիան ու գերբարանը փոխող մեր նոր հասունություն դվող աստված ես քարչի դեպի ամեն մեկ անց օգնես որ այդ որոշումները այդ գանքը քու գանքը բռնա այս նոր բաշեմին հինդարին նայելով փակ փակ որ դու մեզի շնորհեցի ողորմար եւ մեզ նոր արիտես տալիս օգնե որ այս նոր Դարուշեմին մենք սովորություններով որոշումներ կայացնենք կուտակավություն դարձելու որոշումը կայացնենք եւ մեր սիրտը նգրենք քեզի եւ օգնամ եմ եկելիս անսնապես ինչ ես ուզում անենք քո պաշտի մեջ եւ այս բոլոր հետ քո պարքի տամար Հիսուս Քրիստոսյանով անհոր եմ որդվով եմ ունիսեքով ամեն